Ոչ, վախեցնում է Նիկոլը։ Նիկոլը նրանով է վախեցնում, որ ինքը վախկոտ է իր էությամբ ու այդ վախերը ներշնչում է մարդկանց։ Որ գիտեք ինչ կա, եթե խաղաղություն չմուրանք, մեզի կկոտորեն։ Եթե խաղաղությունը չլինի, սենց կլինի, նենց կլինի։ Այսինքն ինքը արդարացնում է իր խաղաղություն մուրալը, բայց այնինչ այդ խաղաղություն մուրալը հանձնարարական է, ինքը պրոստը մուրում է։ Ադրբեջանն էլ հանձնարարել են, գիտես ինչ կա, հələ որ պահպանի այդ վիճակները, այդ վախի, յանում ծանր, ծանր, դու հələ մի բան է քեզ համոզում են, որ բան անես։ Այնինչ ես հստակ գիտեմ, որ Ադրբեջանին կայնացրել են, որ Հայաստանի վրա չհարձակվեն, միայն Ամերիկայի Միացյալ Նահանգներից։ Հստակ զանգով ասել են, արա, դուք անասուն եք, թե ինչ եք։ Քանի անգամ պետք է ձեզ ասեմ, որ մի ժամանակ անցնում է, Պուտինը վրիքները աշխատում է, հարձակվի, հա, հարձակվի, հարձակվի, հա, հարձակվի։ Են ասում, այ Պուտին ջան, դու ես վախում Ամերիկայից։ Ես քանի գլխան եմ նա պրյամոյ հրանքը չկատարեմ։ Այսինքն նրանք էլ են կրակի մեջ, բայց իր էությունը որ գայլային է, պահը որ ստացին, հաստատ հարձակվել են, պահը։